Բարև հայերեն, շաունակում ենք խաղալ Contraband Police Instructor. Ինստրուկտոր անունը, ինստրուկտոր, ի՞նչ ռեժիմ էր արա։ Ինստրուկտոր։ Ինստրուկտոր։ Իգրած ինսպեկտոր։ Դեննայա, ես ի՞նչ նոր կոնտրաբանդիստներ ունենք, իզիված ես թվը։ Մեկը ֆիոլետովի է, փայ համարներովը մինչև հիմա չկա, Ակարիստան, Ակարիստան, ռազմիտես ցոկլը, 13 ՌԶ համարներով ու ես ֆոտոյով։ Սա շատ ուրشادին են գտնում դե։ Երկու հատ մենակ Ակարիստանից մարդ կա։ Ալբարակ, Կահալիլ Դոգան, Կահալիլ Դոգան, իզիված ես թվը, պասպորտի համարներ, դեկտեմբեր 79 թիվ, օգոստոս, ճիշտ է էսի։ Ֆոտոն ինքը չի, չէ՞։ Բարակից պետքա պրոդուկտ չբերի, բայց բերելա մարդը փաստորեն, հենա խլոպեք, զավթրոկ ու յաշիկ յաբլեկ։ Նախ մի անգամից նշում ենք պրավիլա վիեզդը, որ չի կարա ինքը մտնի Ակարիստան մեր օրենքներով, սպայի դերությամբ։ Համաներ եկեք մենք ստուգենք RDP 39TD, ճիշտ է։ Կշռում ենք մեքենան մի հատ, 3700, ճիշտ է։ Մեքենան էլ ոնց որթե խնդիրներ չունի, չէ՞։ Սյո, ֆրա հետ գնա։ Վարաստոց։ Փախարարը հաջորդ է։ Ուրեմն Բարակյատ դահաշ, արա էլի պրոդուկտը պիտանյա, այդ ցավը տանեմ, պրավիլավ ես դա չի կարելի, արա, համարներ էլ WEA0323DP-սի ճիշտա, կոնտրաբանդիս չես, չէ, արա դու, արա ի բարակյատ ջան, արա, գիտես էլ այս պայն սենց նոր օրենքները խստացրել են, խես հելնում հասնում սահման, արա, բարակյատ, վրա հետ գնա, արա դե գնա, արա, հաջորդը ֆարը ջարդած, բամպեր չունի հաջորդը, սա տեսնենք սրան ոնց ենք սատկացնում։ Ոյ ուրը սորել, ես ո՞վ է խփում, արա բանը փախավ, արա ինի փախավ, արա հենց էստի դենացինք, դաժե ես խառնվեցի իրը, չհասկացա ինչա կատարվում, գնա գնա գնա, քանը չի փախե, ո՞ւ ես քո, արա հենա փախտում ա ուրոդը, արստել արա, կագնի այտղա, այտղա կագնի, չես լսում, ասում եմ կագնի, արա գլուխը ջարդելու եմ, որ հեսա բռնեմ, լուրջ եմ ասում, տապորով դավայ, ուֆ որ ինչ լով տվինք, հակավ սարի նայ, իջիլե փախտում է էլի, հակավ ծառին, պայթստ եմ, արա մաշնետ, պայթստ եմ, արա, որ վրեսո գալ բոժարնգած, արա ոյ իմ ավտոնը հետը տրակը, որ ես ինչ էր, վախ արա, արա իմ ավտոնը հետը տրակեց, արա ոտով հետ պտի գնեմ, դե ինձ սկսեցինք վազել, ժողովուրդ ջան, ուզում ես ամեն օր թույն ժամանակ անցկացնել եւ խաղալ ինձ հետ GTA 5-ի ամենաթույն Majestic Los Angeles սերվերում, ապա անցնում եք նկարագրության բաժին, սեղմում եք ռեֆերալ հղման վրա, նշում եք ունեք GTA 5 թե ոչ, նշում եք Los Angeles սերվերը, գրում ենք էլեկտրոնային փոստը, լոգինը, գաղտնաբառը եւ ներքևում նշում ենք իմ պրոմոկոդը, ռեգիստրացիայից հետո ներբեռնում եք լաունչերը եւ մտնում Los Angeles server, կսպասենք ձեզ մեր Discord-ում։ Այսօր ուրեմն լավ առիթ եմ այդ նոր մեքենա առնելու համար, հա։ Ապեր, չկա այդ ավտոն ընկեր։ Սինա, թե կա, հլը սպասի։ Սինա? Արա հայտնվեց, ես եկիտեմ սյո տարակեցել չենք ունենալու, լավ, առես բեղավ հետ։ Հա, բայց այն մեջի բաներն է կորը, մեջը ֆուլ լցրել էի։ Ոնց որ, եթե չեմ սխալվում, ֆուլ մեջը բան կար։ Լավ, ոչինչ։ Անոսունը ոնց փախավ, արա։ Արի, արի, էսի որ մեքներ էս փախուստի դիմողը։ Փայ համարներով ներ, հա։ Օրոհո, այսքան սերիա սպասել էինք այդ անոսունին, փայ համարներ ովն էր եկավ ջարդեց փախավ, ատայցի ատայցի, ռեսպուբլիկա Կագամստան, Մարատ Իվով, պասպորտը ճիշտ է, օգոստոս ճիշտ է, նոեմբեր ճիշտ է, 2890-ը ճիշտ է, համարները WOR1402DE ճիշտ է, ավտոյի հետ կապված խնդիրներ չունի, բարի գալուստ Ակարստան ախպեր ջան, Ակարիստանսկա, ատլեշնե, հաջորդը $410 իդեալնի դասմոտր, ալբարա կիցելի ուգլը տանում է նորմալ է, պասպորտը տամեր մատար, ուգլ 2200 կիլոն, օրը անցել է 4200 կիլոն, ուրեմն վես ավտոմոբիլը դեմքը թելը, դեմքը իրանն է, համարները վուս 7020 լվ ճիշտ է, ավտոն խնդիրներ չունի, ուգլն էլ հենա տանում է մարդը, բայց ես երկու հատ է համարվում, թե մի հատ է, մի հատ է, էսի երկու հատ ուգլը որն արա, բայց դե երկու հատ է նշած, ուրեմն ինչ բան, հա, դնում ենք օպիս գրուզև ու հետ ուղարկենք, դե եկեք այդտեն ցանենք, ինչ ասեմ, վես ապրիշոն, արա պասպորտի բլանկն էլ էր վարի գնա,
ասաց, հեսա 210 է տալու։ Հա, այնա 180 տվեց։ Հենա նայեց իպավոյ բլանք, պասպորտ ու սրոգ ձեյստվյանը լրանցա շմտես է։ Հեսա սրա պասպորտն էլ ավարի, գրիգոլ կաչատ, կաչատ նարա, աստղա ես էլ ստել, ստեն այի, նայ, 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 կարալ էվ աբիձինյոն նեն ռալի, էսի մեկ, էսի երկու, բայ էսի չեր, էսի երկու, համանեն է CNR 4319 XP, ճիշտ էսի, հլ ինչ ես տանում, մի հատ կով, արա, արա, Կով չի արա, նամանավանդ ես ապդեյթից հետո կովերը շարժվում են, ձեն են հանում, կանտրաբանդիստա, դուր սարել արա, դուր սարել այ տիղմ, դու որ մեկնես, ֆիալետը վյաքարիստան, ես ռզը համարն են, նա չէ, ռազմիտի ես ծյոկլեն արա, հիսա, ես մի աննասումն արա, արեստավայց, վայ կաչատ կաչատ, այյայյայ, ունայա նետապոտ արա, գնացինք, գնացինք սաղ, կտնենք հանենք ջրի երես, գնաց, մեկը ստեղա, սպիրտա տանում մարդը, էսի մեկ, էսի երկու, ստեղ ունես արա, հլ ուշադիր, ուշադիր սաղ նայլա պետք, հեսա, սպիրտ, հլ էս անասունին հանի, ստեղ ունի միատ, հեսա, սիձելնիկին, իզիված ես տվարա, վերևները չկա, հեսա, երկուած տե, արա դանակը վարի գնաց, զապաս դանակ չունեմ, սրանով չեն կարա անենք, չէ սրանով չի լնում, բա փոցխով, չի լնում արա, հրակոց, մենք բոլորով տեղափոխվել ենք Radmir KRMP 11-րդ սերվեր, որը կարող եք խաղալ ձեր թույլ համակարգչով և ձեր iOS, Android հեռախոսներով, մտնում ենք Play Market կամ App Store և ներբեռնում Hustle Online, այնտեղ նույնպես ընտրում ենք 11-րդ սերվերը, խաղը լիովին անվճար է, ներբեռնելու համար անցեք նկարագրության բաժնի հղումով, սերվերը ունի շատ թույն գրաֆիկա, մեքենաների բոմբ մոդեր և այլ հետարքիր զբաղմունքներ, միացեք մեզ և անցկացրեք շատ թույն ժամանակ ինձ հետ, իսկ մենք անցանք մեր խաղին։ Յախ, կարա, պտի կանչեմ դանակ արնեմ, սպասի լավ, սպասի կանչեմ արնեմ դանակը, վիզվծ նամժեն է, վլադե եկավ, ես արնեմ գամը տե, մաքսիմով, են լավ սուր դանակներից միատ, հետո ես բանսը լավ, պրծնում ես լոմը, վարյա գնաց է արդեն, սրանից միատ էլ, վսյո, հեսքանը հերիքա, նոյն շլավն ես դանակը, միատ ես տեսպիր, էլ որտեղ կարաս ունենաս, որը լստին այարա, այայայ, նետապոտ արա, հեսա տեսար վարի գինաց, հեսա միատ ես տեսպիր, ոչ վասի դու, սիձելնիքների հետևը չկա, չէ չկա, այս տես, այս տակը, չէ չկա ոնց որել, կովը լջարդի, հես արա, տուտ ուզի մեջ կովի, վայ ես կորա, լստի իշքան էր պահե արա, արե մաքսիմով, սերժանտ մաքսիմով, 230, դվիգը ծելում է ուներ, արա այդքան նայացի չկար դվիգը ծելի մեջ ոչ մի բան, հաջորդ է, կանի ատ կալա ավտո, մեկ, երկու է նամյատ էլ ագալիս, իրեք հատ հլ ունենք ոնց որ, մենց սրա ֆոտոն նայեմ, էլի գլխարկով ա հիշենք եսի, այս ինչ վիճակ, արա ակը ծակ, բամպեր չունի, ալ գիրդաս էսեն ալիև, կարլևսվը էրկեի, դեկտեմբեր, դեկտեմբեր ճիշտա, գրազդուկը ճիշտա, 3870 ճիշտա, մենքը ֆիալետը վեր 13 ռզեր մեկի համարը, չէ, սիրանը հիմա ինչ ա, 13 ռզը չի, չէ, կանտրաբանդը էլ տենց որպես այդպիսին չունի, լիքը ծխած է, ջջհը 3094 և էսի ճիշտա, ավտոնը լավ ծխած, ուրեմն չունի 2 ատ վար, մի ատ բամպեր, մի ատ ակ, 2 ատ վար, մի ատ բամպեր, մի ատ ակ, ու կարանք բաս թողենք, մնացածը նորմալ է, ես վերջի երկուսն են հա այսօրվա, մի անգամից կշրը էլի 1660, իդյալնի դասմոտր, օրոլով էսո վարա, լսրան նայեսի կանտրաբանդիստա 99%-ով, հարը հարը, երկու ատա բանա, երկու ոգի որտե վաքարիստանեց կանտրաբանդիստ ունեինք, արի մի անգամից ես կեզ ձերպակալ եմ աղպերս, արա ինչ աշիպկա արա, աշկի ստեսացին հավատամ թե քո ցիլինդրին արա, ես պան եմ պիկի ու մինյա ես պլան պաբեգը ասում ա, ինչ ասիր արա, ես պլան պաբեգը արա, մորդ եմ արա, փոցխով կտպ եմ արա, ոշկը հանեցի արա, վիուբիլի ագիմ լագոնը վարա, իզիված ես թվը, ուզում է իր պախնե իր արա, պլան պաբեգը արա, հեն արա, դու էլ ես ուզում պախնես արա, ուրոտ, մութենգա վարա ձեր պաճարով, հելը ուր էր ես, ագիմ են չեսա, ձենգի, ու մինյա ես պլան պաբեգը ասմա, համբալ, որոլստեն այի, իզիված ես վարա, չես կովենեի մեջ չկա, 410, սյո,
Հաջորդը, նախավերջինը, բռնինք այսօր 3 հոգու արդեն։ Այլով մնաց Ակարիստան, մենք ՌԶ համարները, Ֆիալետվին, ՈՒՍ Գյադեն, Կամալ Գլթոնի, Գլթոնտի, նորմալ է, օգոստոս, նորմալ է, մտազարվեն, նորմալ է, կշռմենք, 2890-ը չի անցնում, ՌՎՆ, Ե4-10-ը, ՊՊ, ճիշտ է, սա բարեգալուստ Ակարիստան! Ատլիշնը, հաջորդը, 410, իդեալնի դասմոտր, Սնեգո դայնարա։ Ուրեմն դու ալ բարակից ես, հա, ու տանում ես խիմիկատի ու չիմադան, նորմալ է, բայց որ քո պասպորտի բլանկը նորմալ չի, այդ նորմալ չի, տես ապել որ չի բռնում, ջունայդ մատար, հոկտեմբեր ես նորմալը, նոյեմբեր նորմալ է, ավտոն խնդիրներ չունի ոնց որ թե, համաները YX7247 ԵՀ ճիշտ է, մենք եկեք շռենք ու հետ ուղարկենք, վես ավտոմոբիլը, սյո ֆրա հետ գնա ապեր, իզուր եկե հաս ելես ուզում էիր սարկած պասպորտով անցնել, արա ինչ դամալ է, արա դավայ փախար ստուցել է 230, այդ ինչը չեմ նշել, օպիս կրուզը վարա չեմ նայել, մյուսները մետ ավտո առնենք արդեն նոր մեզ, լայքերը դրեք, բաժանորդագրվեք, ալիքին կհանդիպենք հաջորդ սերիային։